Բարև ձեզ, ես Նարեկ Կարապետյան եմ, այսօր ես կսարքեմ զատկական գաթա։ Ում է տես պատրաստում գաթան։ Իմ տատիկի։ Լավան։ Կդնենք խորիսը, ասա։ Կդնենք խորիսը։ Այս կոճակը։ Այս կոճակը։ Ու հավաքում ենք։ Ու հավաքում ենք։ Ստանում ենք կլոր գունդ։ Ստանում ենք կլոր գունդ։ Սատում ենք թավայի մեջ, տապակի մեջ, նարը։ Կդնենք տապակի մեջ։ Կկսենք ձուն։ Հով կզակ ծգին։ Սայ ծգի տել թետել, թետել։ Այն ու այդ է։ Կդնենք ջերոցը։ Ջերոցից հետո գաթան ստանում է այսպիսի տեսք։